Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն ասորվա ծրագիրն է, Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովին հերթական 31-րդ նիստն է, իդար հրավեր կլիկ է անկախության 104-րդ տարեդարձի արդի, Արման Թաթյանը միջազգային ժորնալիստներին ներկայացրել է Բաքվա հանցավոր արարքների ապացույցներ, գերեզմանատների ոչնչացումը Արցախ լոֆի գեղում, Արցախը վտանգված մշակութային ժառանգություն Վանքասար, Նյու Դելի Հնդկաստան գործունեություն ծավալ ցայ նկարչի գործը նշան ստվալ, Լևոն Ջովակյանը ներառվել է ամշամարտի համաշխարհային ֆեդերացիայի պարքի սրահումը։ Հուլիսի 22-ին Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խորհրդին հերթական նիստն է, իլայլ բաց մախոսքով հանդես է եկել Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահ Լիդիա Մարկոսյանը, ինքը մասնավորապես խոսալ բնիկ ժողովրդների իրավունքների մասին, շեշտել է, որ Արևմտյան Հայաստանը գոյություն ունի ու պատրաստ է պաշտպանելի բնիկների իրավունքներին։ Նախագահը խոսալ է Արևմտյան Հայաստանը Հանրապետության պատվիրակության հայրենիքում իրականացված ցեղասպանության թանգարանից այցելության մասին, հայտնել է, որ հանդիպան թանգարանի տնօրենին ունին մխելա ծրագրեր կապված Արցախանը հետ։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարությունը քաղաքացիներին հրավիրում է մասնակցելի Կիլիկի անկախության 104-րդ տարեդարձի հանդիսավոր արարողությանը վերը օգոստոսի 4-ին, Կիրակի ժամը 11-ին։ Այս կարևոր միջոցառումը հնարավորություն է տալան հիշելու մեծարել մեր հերոս նախնիների սխրանքներ, վերպայքարալան մեր հայրենիքի ազատության ու անկախության հետի։ Միջոցառման վախտը նախատեսվում է պատմական ակնարկներ Կիլիկի հերոսական անցյալի մասին։ Արվեստագետներին ելույթներին է նվիրված Կիլիկի հարուստ մշակութային ժառանգությանը ընկել զրույցներ հիշատակ կարողությունը մեր ազգային արժեքներն ավանդույթների մասին։ Կառավարությունից ընդգծումով վերես միջոցառումը տրանա կարևոր հարթակ նոր ծերուններին փոխանցելի մեր հպարտության ու դիմացկունության օրինակն է։ Մարդու իրավունքների նախկին պաշտպան Արման Թաթյանը միջազգային լրագրողներին ներկայացրել է Արցախի Արևելյան Հայաստանի սահմանային բնակավայրերում Բաքվա հանցավոր արարքների ապացույցներին, հայերի նկատմամբ ռասիզմի ու թշնամանքի հայկական ինքնության ոչնչացման պետական քաղաքականությունը։ Արման Թաթյանը ընդգծել ավել Բաքվի զինված զինծառայողներ կոպտորեն խախտումը սահմանային բնակիչների իրավունքներ, վերի հետևանքով սահմանային քաղաքների ու գյուղերի բնակիչներ զրպված են բնականոն ու անվտանգ կյանքան։ Այս ամեն ինչը տեղի ունենում Բաքվի իշխանության ուղիղ հովանավոր Շեշտալա, քանի դեռ կա վեճ պատժելություն, Բաքուն շարունակելու է Ուրանես քաղաքականությունը տրանավ շարունակաբար խաթարելով Արևելյան Հայաստան անվտանգությունը մարդու իրավունքներին։ Միջնադարյան արվեստի պատմաբան ու Կովկասի մասնագետ Պատրիկ Դոնաբեդյանին կարծիքով Բաքվի քաղաքականությունը Օսմանյան կայսրության 19-րդ դարի քաղաքականության շարունակությունն է, թեզած ձևերը վերնպատակ ունեցավ տարածաշրջանը Չինգիսախ հայության ներկայությունը։ Սրա մասին կիրմա ֆրանսիական լոֆի գեղոթերթը։ Քայլ առ քայլ ոչնչացնում են բնակչությանը, դա հայերի դեմ իրականացված ցեղասպանությունը։ Ոչնչացնելը իսկ իրան ճարանգությունը կամ ճարանգությունը վերաբաշխելիս իրան ուրիշների։ Նպատակը այն այլ էր, որ բնակչության վտարմանը յետը կանխեն իրանց վերադարձ ու նշանստան վեր հայերը օտարան ես տարածաշրջաներում իրավունք չունես հողերի նկատմամբ, նշված է հոդվածի մեջին։ Այս տեսանկյունից գերեզմանոցներն են թիրախավորված, այս վայրերը վեր հայերի ինքնության մեջին կարևոր տեղ են զբաղեցնում, ու մեծապես կապված են նախնիներին հետ իրանց հայտնի խաչքարերով, տապանաքարերով, որոնցից ամենահաները ամսագրվում են 19-րդ դարի ենթարկվա մխելա վանդալիստական գործողությունների Բաքվի ռազմական գործողություններին վախտը։ Վերջին հայերի հեռանալյանը ետը 19-րդ դարի ակնաղբյուրի գուզեթաղին կողքին գտնվող գերեզմանոցը լրիվ վերացրալ են։ Միակ գերեզմանոց վերը գտնում է Վազգենաշենին կողքին ու թվագրվում է 14-րդ դար, ոնը մի քանի միջնադարյան խաչքարեր 2023 թվականից ճարվել է իբր թա ինտենսիվ շինարարական գոտում։ Ըստ արբանյակային պատկերների գերեզմանոցի մեծ մասը արդեն ավերվել է, ինչը ենթադրում է, որ այն կարող է փոխանինվել ժամանակակից ենթակառուցվածքներով։ 18-ից 19-րդ դարերում կառուցված Ղազանչիցոց գերեզմանատներում Երևանյան դարպասներին կողքին բուլդոզերն գերեզմանակարին իրան աղբնթափում գերեզմանների միջով ճանապարհն փորում քնդելա պատմական տապանաքարերը։ Հայ վերնելա վեստագտամբալի շարքը օրինք ու արդարադատության եվրոպական կենտրոնը հայտարարում է, որ վախմա Արցախի վանքերի ամբողջականության հետի, մասնավորապես Դադի վանքի, Գանձասարի, Ամարասի ճակատագրերը առաջացրալ միջազգային հանրության մտահոգությունը։ Վանքասար լեռան գագաթի միջև 1980-ական թվականների սկզբները կիսավեր դրության պահպանվալ մի եկեղեցի վերի շնորհիվ յուրան պատկառելի հնության օրինվածքներին ռազմատկությունների արժանացան պատմաբան ճարտարապետների ուշադրությանը։ Խորթային տարիներին Վանքասարը եկեղեցու ներված մի հոդվածը հրապարակալ Յամպոլսկին, ընդհարձակ նյութին առթեր առաջին անգամ հրատարակվալ նաև եկեղեցու հատակագիծն լուսանկարն են, նշելով հայերեն արձանագրության ու հայտար բազմաթիվ նշանագրերի գոյության մասին Յամպոլսկին, որ տուրք տալավ Բաքվի գիտնականների նկատմամբ տումները միանգամայն անհիմն կերպով եկեղեցին աղվանականը համարալ։ 1986 թվականին Սամվել Կարապետյանը ճարտարապետ Ղազարյանի տեղում կատարած ուսումնասիրություններին վախտը աղավաղված եկեղեցու արմետյան մուտքի հյուսիսային կողմում հայտնաբերվալ է 2 արձանագրություն։
Բայց այս երկու վիմագրերից եկեղեցու պահպանված որմենիյան նկատվում նաև մի շարք այլ նշանագրեր։ Դրանք հիմնականում երկու տիպին հայերեն տարաձև էր ու պատկերն էր Բանկասարի եկեղեցին տուժելու Արցախյան Պերվի պատերազմին վախտը, ակնհայ ազատագրումանը ետը հնարավոր էր լալ ուսումնասիրել ու մասամբ վերականգնել տարածքի պատմամշակութային հուշարձանին։ 2015 թվականին Աշունքը Արցախ ազգբոսաշրջության վարչությունը մաքրման, ամրակայման ու բարեկարգման գործերը իրականացրած տեղ։ Մասնակի ամրակայման գործերն ավարտվան 2012 թվականին հունվարին ու եկեղեցու գմբեթին տեղադրվալա խաչ։ Վերաշարվան Արեմտյան ճակատի քանդվեց մաս 2020 թվականի նոյեմբերի 20-ից հնցալա Բաքվի ազգողության տակ։ Նյու Դելի ՅՈՒՆԵՍԿՕ-ին համաշխարհային ժառանգության կոմիտեին 46-րդ նիստին վախտը կազմակերպվել է Arts that Reinstates Friendship, Janchar Revisited in Armenia խորագրավ հարակից միջոցառումը։ Ցուցադրվան Հնդկաստան գործներություն ծավալած հայազգի անվանի նկարիչ Սարգիս Խաչատուրյանի Արևելյան Հայաստան ազգային պատկերասրահում գտնվող 1930-ականների կտավների կրկնօրինակներ։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի մեր երկրի ներկայացուցիչ Արամ Հակոբյանը ընդգծել է, որ մշակութային ժառանգությունը հանդիսանում է որպես ժողովրդների միավորող կամուրջ, անկախ աշխարհագրական հեռավորությունից, լեզվական կամ կրոնական առանձնահատկությունից։ Մեր երկրի տաղավարը վերում ցուցադրված են հեղինակի կտավների կրկնօրինակներ, գործելու միջև նստաշրջանի աշխատանքներին վերջը։ Հայկական ամշամարտին լեգենդ Լևոն Ջուլֆակյանը ընդգրկվել է ամշամարտի համաշխարհային ֆեդերացիայի Փարքի սրահում, սրա մասին տեղեկանում է Արսեն Ջուլֆակյանի Facebook-յան էջը։ Փարքի սրահում ինքն ներառվել է ամշամարտում ունեցած բացառիկ նվաճումների ու մոծավանդի շնորհիվ որպես մարզիկ ու որպես մարզիչ։ Ի դեպ Պերվին Արևելյան Հայաստանից է։ Պարգևատրման պաշտոնական առողջություն տեղի ունենալ օգոստոսի 5-ին Փարիզ ամշամարտին տանը։ Սիրելի հայրենակիցներ, սորվ այդ էսքան ընկնախատեսալ շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։